Հրաբերն է բարի երեկո, Արցախից պայթյունից տուժածներին տեղափոխող թռիչքներն իրականացվում առողջապահության նախարարության ու ռուս խաղապահների ուղեկցությամբ։ Տուժած բազմաթիվ քաղաքացիներ արդեն այրվածքաբանության ազգային կենտրոնում են։ Ականատեսների գնահատականով ավելի քան 100 մարդ ամբողջությամբ այրվել է։ Արցախից տեղեկությունը հայտնել էր Արտակ Բեգլարյանը։ Շատերն անհետ կորած են։ Երեկվա պայթյունից 290 մարդ այրվածքներով Արցախի բժշկական կենտրոններ էր տեղափոխվել։ Ցավոք 7 տուժածի կյանքը փրկել չի հաջողվել, նրանք մահացել են հիվանդանոցում։ Այրվածքաբանության և մարշկաբանության ազգային կենտրոնի մուտքի մոտ մեկը մյուսի հետևից ժամանում են շտապ օգնության մեքենաները։ Տասնյակ վիրավորներ տարբեր աստիճանի արվածներով տեղափոխվում են հիվանդանոց։ Արցախում վառելիքի տարայի պայթյունի հետևանքով այրվածքներ ստացած քաղաքացիները Հայաստանում մասնագիտացված բուժում են ստանալու։ Գործընթացին անձամբ առողջապահության նախարարն է հետևում։ Այս պահին բոլորը տեղափոխվում են այրվածքաբանական կենտրոն, այստեղ իրականացվում է բազմապրոֆիլ բժշկական թիմի կողմից նախնական տրիաժ։ Բժշկական կենտրոնի մուտքի մոտ հերթապահում են վիրավորների ազգականներն էլ։ Շատերն առավոտից են սպասում, որ բժիշկների հետ միասին ընդունեն իրենց մտերիմներին, հոգ տանեն նրանց նկատմամբ։ Գնացել են բենզինի հերթ կանել, հալատագիրենք, որ բենզին վերցնի գա Երևան։ Երկացուցակով 2-5 մարդա, ասմա երորդին հլա չեն բերել։ Պայթյունից մոտ 200 մարդ է տուժել։ Նրանց վիճակը գնահատվում է ծայրներ ու միջին ծանրության, հայտնում են բժիշկները։ Նախարարը ազգականներին հավաստիացնում է, ձեռնարկվում են բոլոր միջոցները վիրավորներին շտապ Հայաստան տեղափոխելու համար։ Ուղաթիռներով փոխադրումը անընդհատ հերթափոխով իրականացվում է, մենք պիտի հասցնենք մինչև երեկո ուղաթիռների մեր ամբողջ կարողությունները օգտագործենք և հնարավորինս արագ տեղափոխումները իրականացնենք։ Այրվածքաբանության և մաշկաբանության ազգային կենտրոնի բուժանձնակազմը պարբերաբար թարմացնում է իր մոտ ստացված վիրավորների ցուցակները։ Ժամը 17-ի դրությամբ 46 մարդ է գտնվում բժիշկների վերահսկողության տակ։ Հա, Բաբայանը էր կա։ Բաբայանը չէին, արեն, ուրան։ Բաբայան հրայր, Բաբայան ծավալի։ Բաբայան մհեր, արեն չկա։ Վիրավորում ստացած արցախցիների մի մասն է Ստեփանակերտից Երևան է տեղափոխվում շտապ օգնության մեքենաներով, ասում է առողջապահության նախարարը։ 23 ուրեմն շտապ օգնության մեքենաներ արդեն Ստեփանակերտից ճանապարհվել են Երևան և նրանք ևս տեղափոխում են թե այրվածներով, թե նաև մեր վիրավոր հայրենակիցներին։ Հայաստանի բուժհաստատություններում հայ բժիշկների հետ բուժառուներին կհետևեն նաև արտերկրից ժամանած մասնագետները։ Անահիտ Ավանեսյանի խոսքով Իսպանիայից բժիշկներն արդեն Հայաստանում են, այսօր կժամանեն մասնագետներ նաև Մեծ Բրիտանիայից։ Արսեն Դումանյան, Աշոտ Ադումյան, Լրաբեր։ Այսօր ժամը 8-ի դրությամբ Հայաստան մուտք է գործել բռնի տեղահանված 19,000 արցախցի։ Հայտնում են կառավարությունից, նրանցից 11,000-ի վերաբերյալ հաշվառման տվյալներն ամփոփված են, իսկ 2,550-ի կարիքների գնահատումը նույնականացման փուլում է։ Հայաստան տեղափոխվել ցանկացող և սեփական տրանսպորտային միջոց չունեցող քաղաքացիները հնարավորություն կունենան գրանցվել և տեղափոխվել ավտոբուսով, հայտնում են Արցախի տեղեկատվական շտաբից։ Քաղաքացիները ցուցակագրվելու համար այսօր կարող են մոտենալ Ստեփանակերտի Արմենիա հյուրանոցում գործող աշխատանքային խմբին, հաշվի առնելով Ստեփանակերտ-Գորիս ճանապարհով վիրավորների և առելիքի պահեստի պայթյունի հետևանքով տուժած մեր հայրենակիցների շտաբ բուժօգնություն ստանալու կարիքը, կոչ են անում սեփական տրանսպորտային միջոցներով առայժմ չմեկնել դեպի Հայաստան, ասված է շտաբի հայտարարությունում։ Ստեփանակերտ Կորնիձոր ճանապարհը գեր ծանրաբեռնված է և Երևանից դեպի Հայաստան մեկնած շատ արցախցիների հետ կապ չկագրել է ազգային ժողովի պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր Տիգրան Աբրահամյանը։ Ադրբեջանական անցակետի աշխատանքային ռեժիմն ու նրանց մոտեցումը հավելյալ ցավ ու տառապանք է փոխանցում մեր հայրենակիցներին։ Այս պահին միջնորդ երկրների խնդիրը պետք է դառնա Ադրբեջանի վրա գոնե այդ մասով ճնշում գործադրելու և ճանապարհի թողունակության կտրուկ մեծացման հարցը։ Սա հատկապես վերաբերվում է Ռուսաստանին, որտեղում ներկայություն ունի և ապահովման ֆունկցիա է ստանձնել։
Վաղարավոտից մայրաքաղաքում անհնազանդության ակցիաներ էին Փաշինյանի հրաժարականի պահանջով։ Մայր Հայաստան Դաշինքի առաջնորդ Անդրանիկ Թևանյանին էին բերման ենթարկել, նա թիմակիցների հետ իրազայկում էր ուսանողությանը, ահազանգելով Արցախահայության գոյության, Սյունիքին և ընդհանրապես Հայաստանի գոյությանը սպառնացող վտանգների մասին։ Մարդիկ պետք է հասկանան, եթե այսօր փողոցում չենք, վաղը հանդիպելու ենք խրամատում։ Կեսօրին Թևանյանը դուրս է եկել ոստիկանության կենտրոնի բաժնից և ասել, պայքարը չշարունակել նշանակում է Հայաստանի կորուստ։ Աբովյան պողոտայի բանուկ խաչմերուկում խաղաղան նազանության ակցիայի մասնակիցները փակում են փողոցը, կաթվածահարանում երթևեկությունը, հորդորում են բոլորին միանալ ակցիային հանուն Արցախի գոյության։ Եթե այսօր փողոցը չփակեք, Հայաստանի իշխանությունների հրաժարականի պահանջով վաղը խրամատում սեփական մարմիններով եք փակելու Թուրքի ճանապարհը դեպի Հայաստան, զգուշացնում են ակցիայի մասնակիցները։ Ակցիայի վայր են հասնում ոստիկանները, բերման ենթարկում մասնակիցներին։ Երևանում մեկնարկում է նաև իրազեկման ակցիա ուսանողության շորջանում։ Պոլիտեխնիկական համալսարանի Բաքու Մայր Հայաստան Դաշինքի առաջնորդն է ահազոնգում Արցախի, Սյունիքի ու Հայաստանի վրա կուտակված սպառնալիքների մասին։ Հայաստանի Հանրապետությունը շատ ծանր վիճակում է։ Մենք գործնում ենք Արցախը ու հիմա դրված է Սյունիքի խնդիրը, որից հետո արդեն ընդհանրապես հարցականի տակ կհայտնվի Հայաստանի Հանրապետությունը։ Հայտնվում են ոստիկանները, առանց բացատրության բերման են ենթարկում Թևանյանին։ Ամերիկյան համալսարանի Բաքից էլ ոստիկանությունը 8 ուսանողի է բերման ենթարկում։ Մայրաքաղաքի փողոցներում խաղաղ անհնազանդության ակցիաները շարունակվում են, մեքենաների ազդանշանները կրկեսի մոտ են լսվում, մեքենաների հսկայական շարասյուները կանգնում են խաղաղ ցուցարարների Արցախը փրկելու հորդորով։ Ցուցարարները մարդկանցից խնդրում են ընդունել անհարմարությունները որպես պայքար Հայաստանի, Արցախի, հայի գոյության համար։ Հանուն Հայաստան։ Ժամանում են ոստիկանները, ընդհատում խաղաղ ակցիան։ Մարդկանց բերման են ենթարկում չհիմնավորված ուժի կիրառմամբ։ Երթևեկությունը կաթվածահար է, մարզահամերգային համալիրի դիմացել, բողոքի խաղաղ ակցիայի մասնակիցները փակել են փողոցը, այս կերպ իրենց դժգոհություն են արտահայտում Հայաստանի իշխանություններից Արցախը հանձնելու համար։ Փակե Մաշտոցի պողոտայի սկզբնամասն էլ։ Այստեղ ճանապարհը փակած խաղաղ ակցիայի մասնակիցները ահազանգում են հայաթափվող Արցախի մասին, մարդկանց խնդրում են միանալ ու պայքարել Հայաստանի իշխանությունների դեմ։ Մոտավոր տվյալներով անցած մի քանի օրերին ոստիկանությունը խաղաղ ակցիայի մասնակից 200 քաղաքացի է բերման ենթարկել։ Նրանցից մի քանիսին մեղադրանք է առաջադրվել խուլիգանության համար։ Այսօր էլ իրավապահները աչքի են ընկել նույն վարքագծով, ասում են ակցիայի մասնակիցները։ Թուրքին հաջողանալու համար ինքը ամեն ինչ կանի։ Թուրքին հաջողանալու համար հայ գեներալներին բռնելա, նստացրելա բանտ։ Թուրքին հաջողանալու համար Արցախը հենց այնպես իրաց նվիրելա, զենքով, զոհերով, ամեն ինչով։ Հիմա Թուրքին հաջողանալու համար Հայաստանն էլ կտա։ Արսեն Թումանյան, լրաբեր։ Հանրապետության հրապարակում հրավիրված հանրահավաքը հետաձգվել է անորոշ ժամանակով, հայտարարություն է տարածել Ազգային կոմիտեն, ինչպես մեր բազմաթիվ հայրենակիցները Ազգային կոմիտեն իրաջակիցներով և անդամ կազմակերպությունների ներուժով հնարավորությունների սահմաններում լցվել է հումանիտար աղետի հաղթահարման գործին։ Հանրահավաքի օրվա և ժամի մասին լրացուցիչ կտեղեկացվի։ Բռնի տեղահանված արցախցիների սոցիալական և բժշկական օգնությունը ճիշտ կազմակերպել աշխատել համակարգված բուժաշխատողների կոչն է, նրանք ահազանգում են, մեր հայրենակիցների կրկնակի սթրեսի ենթարկվելու վտանգը մեծ է։ Սպիտակ խալաթով ակցիա, մի խումբ բուժաշխատողներ սպիտակ խալաթներով հավաքվել էին առողջապահության նախարարության դիմաց իրենց բողոքը հայտնելու։ Առողջապահության նախարարությունը գործում է չկազմակերպված, անպատրաստ է ընդունելու առողջական խնդիրներ ունեցող հյուծված 9 ամիս թերսնված արցախցի մեր քույրերին և եղբայրներին։ Առաջի օգնության մեջ միայն թեյ կամ սուրճ կամ ինչ-որ ուտելիք տալը չի մտնում, առաջի օգնությունը պետք է լինի ամբողջական,
պետքա մեր ընկեր քույրերին եւ եղբայրներին տրվի սոցիալական երաշխիք, պետքա մեջը մտնի ամբողջական օգնության կոմպոնենտները եւ այսպես մենք կկործնենք լիքը ժամանակ, իսկ առողջապահական առումով ժամանակը շատ կարեւոր է։ Սպիտակ Խալաթով ակցիայի մասնակիցները կոչ են անում պատկան մարմիններին ճիշտ կազմակերպել բռնի տեղահանված արցախցիների տեղափոխումը Հայաստանի տարբեր բնակավայրեր, նրանց քաշքշուկների մեջ չգցել, սպառիչ պատասխան չունենալու պատճառով սեփական անգործությունը սկողելու համար Ղարաբաղ արցախցիներին այսուհին դուրս թակել չտալ, հաշվառում, գրանցում, կարիքների գնահատում, ամեն ինչ անել հստակ եւ ցույց տալ անհրաժեշտ օգնություն։ Կոչ Հայաստանի Հանրապետության բոլոր բուժաշխատողներին անտարբեր չլինել Արցախում տիրող իրավիճակի, ազգային սպանդի, աղետի նկատմամբ եւ ցուցաբերել դիրքորոշում վարքագծով, մասնագիտական գործունեությամբ, ստեղծել բուժաշխատողների գործնեության կամ արտահայտության միասնական հարթակ եւ համատեղ միջոցառումներ ձեռնարկել այս ողբերգական իրավիճակում Արցախից բռնի տեղահանված մեր հայրենակիցներին սատար կանգնելու համար։ Բժիշկները կոչ են անում իրենց գործընկերներին անտարբեր չլինել, առողջապահության սոցապնախարարներից պահանջել, որ նրանք իրենց աշխատանքը պատշաճ եւ ճիշտ կատարեն։ Իրազեկման քայլերով բուժաշխատողները անցան Երևանի փողոցներով։ Նաերապայտյան, Գևորգ Դարփինյան, Լրաբեր։ Արցախում 3 տարբեր ուղղություններով իրականացված որոնողական աշխատանքների արդյունքում Ասկերանի շրջանի Շորշ գյուղի վարչական տարածքից տարհանվել է զոհված 1 զինծառայողի աճյուն եւս 1 քաղաքացի։ Իսկ Կարմիր գյուղից 1 տարածքին հայտնում են Արցախի ներքին գործերի նախարարության արտակարգ իրավիճակների պետական ծառայությունից։ 2 աճյուն եւ 1 քաղաքացիական անձ հայտնաբերվել է Մարտակերտի շրջանի Կիչան գյուղի տարածքից եւս 1 քաղաքացի Վանք գյուղից։ 1 քաղաքացի հայտնաբերվել ու տեղափոխվել է Ստեփանակերտ քաղաքի Կրկժան թաղամասից։ Անվնաս վիճակում 5 քաղաքացու եւ 5 աճյուն ադրբեջանական կողմը փոխանցել է հայկական կողմին։ Ընդհանուր 3 կատարված որոնումների արդյունքում տարհանվել է 8 աճյուն եւ 10 քաղաքացի։ Վերջիններից առողջական վիճակը բավարար է։ Մոնթեի արձանն է ապամոնտաժվել Արցախի Մարտունիում։ Հայաստանի ազգային հերոս, Արցախի հերոս, լեգենդար հրամանատար Մոնթե Մելքոնյանի ավոյի արձանի ապամոնտաժման լուսանկարները հրապարակել են լրատվամիջոցները։ Պուտինը զանգահարել է Իրանի նախագահ Էբրահիմ Ռայսին Լեռնային Ղարաբաղի շուրջ իրավիճակը քննարկելու։ Կրեմլից են հայտնում։ Ռուսաստանի եւ Իրանի նախագահներն ընդգծել են բոլոր հարցերը բացառապես խաղաղ, քաղաքական եւ դիվանագիտական ճանապարհով լուծելու կարեւորությունը։ Երկկողմ շահագրգռվածություն է հայտնվել 3+3 խորհրդատվական հարթակի՝ Հայաստան, Վրաստան, Ադրբեջան, Ռուսաստան, Իրան, Թուրքիա ակտիվացման հարցում։ Եթե Հայաստանը աշխատանք չկատարի Զանգեզուրի միջանցքի բացման ուղղությամբ, այն անցնելու է Իրանով, Նախիջևանից վերադառնալիս, ասել է Էրդողանը։ Ըստ Անադոլուի, Թուրքիայի նախագահը պատմել է, թե ինչ է խոսել հեռախոսով Փաշինյանի հետ սեպտեմբերի 11-ին։ Ըստ Էրդողանի, եթե հարգվեն Ադրբեջանի տարածքային ամբողջականությունն ու ինքնիշխանությունը, չենք տեսնում որևէ խնդիր, որը չի կարող լուծվել։ 44-օրյա պատերազմից հետո հնարավորությունների նոր պատուհան է բացվել տարածաշրջանում մշտական խաղաղություն և կայունություն հաստատելու համար, ըստ Էրդողանի։ Հայաստանի տարածքային ամբողջականության առնչվող ցանկացած միջազգային պայմանագիր ենթակա է վավերացման բացառապես հանրաքվեի միջոցով, իրավաբան գիտնականները հայտարարությամբ։ Արցախում ցեղասպանությունը, իսկ Հայաստանի պետական ինքնիշխանությունը, տարածքային ամբողջականությունն ու բնակչության կյանքի իրավունքը լրջորեն վտանգված։ Իրավական փաստաթղթերում Ադրբեջանն արդեն օգտագործում է արևմտյան Ադրբեջան եզրույթը, ինչը սկզբունքային հակասության մեջ է ՄԱԿ-ի կանոնադրության և միջազգային իրավական այլ փաստաթղթերում ամրագրված սկզբունքների և արժեքների հետ։ Այս իրողությունների վերաբերյալ Հայաստանի իշխանությունների ոչ համարժեք, ազգային և պետական շահերի հետ աղերջ ունեցող արձագանքները, ձեռնարկվող անհրաժեշտ քայլերի բացակայությունը, որոնք ոչ միայն չեն նվազեցնում Հայաստանի և հայ ժողովրդի վրա կախված գոյութենական սպառնալիքը, այլև ստեղծում են նոր վտանգներ և սպառնալիքներ։ Անվիճելի է, որ ստեղծված վիճակը հետևանքի առաջին հերթին ազգային շահերից չբխող Հայաստանի իշխանությունների, Հայաստանի սահմանադրության և անկախության հռչակագրի հիմնարար սկզբունքների ու հիմնադրույթների դեմ գործելու քաղաքականության դիտավորությամբ կամ անհրաժեշտ չափով չհաշվարկված ու չհիմնավորված հայտարարությունների և գործողությունների, ինչի արդյունքում այսօր Հայաստանը հայտնվել է միջազգային մեկուսացված վիճակում, զրկվել է որևէ իրական ու գործուն դաշնակցից, մնացել է միայնակ իր դարավոր թշնամիների դեմ։
Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի բարձր հովանու ներքո Մակրոնի ու Շոլցի դիվանագիտական խորհրդականների մասնակցությամբ Բրյուսելում հանդիպել են Հայաստանի աղքար Մեն Գրիգորյանը եւ Ադրբեջանի նախագահի արտաքին քաղաքականության հարցերով խորհրդական Հիքմետ Հաջիևը։ Միշելի մամուլի քարտուղարն է հաղորդագրությունը տարածել, ըստ որի Գրիգորյանն ու Հաջիևը բանակցություններ են վարել առաջիկա հնարավոր հանդիպմանը Հայաստան-Ադրբեջան խաղաղ գործընթացն առաջ մղելու հնարավոր կոնկրետ քայլերի շուրջ։ Ինչպիսիք են սահմանների դելիմիտը ցայի անվտանգության կապի հումանիտար հարցերի եւ ավելի լայն խաղաղության պայմանագրի հարցերը։ Ամերիկացի բարձրաստիճաններ են Սյունիքում, մի քանի դրվակ նրանց այցի մանրամասներից, ինչու Միացյալ Նահանգները սանկցիաներ չի կիրառում Ալիևի նկատմամբ։ Միացյալ Նահանգների պետքարտուղարի տեղակալ Յուրի Քիմը ուղիղ պատասխան չի կարողացել տալ լրագրողի հարցին, ով պաշտոնյային հիշեցրել է, որ Սենատում նրա Միացյալ Նահանգները չի հանդուրժի որևէ հարցակում Լեռնային Ղարաբաղի վրա հայտարարությունից օրեր անց Ադրբեջանը հարցակվեց եւ Արցախը միայնակ մնաց Ադրբեջանի ագրեսիայի դեմ։ Յուրի Քիմը միայն ընդհանրացրել է, թե Միացյալ Նահանգները շարունակելու է անել հնարավոր ամեն բան հոգտանելու մարդկանց նրանց անմիջական կարիքների մասին։ Միացյալ Նահանգների միջազգային զարգացման գործակալության ղեկավար Սամանթա Փաուերն էլ ասել է, իրենք վկայություններ են լսում մարդկանցից, ովքեր փախել են բռնությունից եւ զրկանքներից Ադրբեջանի կառավարության իշխանության տակ ապրելու վախով, եւ որ Միացյալ Նահանգները 11.5 միլիոն դոլարի աջակցություն կցուցաբերի Հայաստանին հումանիտար կարիքների համար։ Արցախի ցեղասպանության ու բռնի տեղահանության ֆոնին Միացյալ Նահանգների պետդեպի պաշտոնյա Մեթյու Միլլերը կարծում է, որ Ադրբեջանը պատասխանատու է խաղաղ բնակիչներին պաշտպանելու եւ բոլորի նկատմամբ մարդկային վերաբերմունք ապահովելու, ներառյալ նրանց, ում կասկածում է զինյալ լինելու մեջ։ Նախագահ Ալիևն ու վարչապետ Փաշինյանը հայտարարել են հաջորդ շաբաթ պատրաստվում են հանդիպել, եւ եթե պատրաստ լինեն բարդ փողզիչումների, կարծում ենք, վերջո կարող ենք ամրջել երկու երկրների միջև անջրպետը, նշել է Միլլերը։ Զերծ մնալ ծայրահեղ վտանգավոր խոսքերից ու գործողություններից, որոնք հանգեցնում են Հայաստանում հակառուսական տրամադրությունների արհեստական աճին։ Միացյալ Նահանգներում Ռուսաստանի Դաշնության դեսպանի կոչն է պաշտոնական Վաշինգտոնին։ Անատոլի Անտոնովը վրդովեցնող է որակել Սպիտակ տան պաշտոնյաների ակնարկները Ռուսաստանի որպես Հայաստանի անվտանգության գործընկերոջ անվստահելիության մասին։ Դեսպանի կարծիքով ամերիկացիներն ըստայության կրկնում են որոշ հայ քաղաքական գործիչների ոչ կառուցողական հրապարակային հայտարարությունները, որոնք փորձում են իրենց վրայից հանել ներքին եւ արտաքին քաղաքականության մեջ սեփական ձախողումների պատասխանատվությունը։ Ռուսաստանը եղել եւ մնում է Հայաստանի համար հուսալի դաշնակից, ասել է դեսպանը։ Ղարաբաղում միջազգային դիտորդական առաքելություն ստեղծելու Միացյալ Նահանգների գաղափարի մեջ Կրեմլը դեռ կոնկրետություն չի տեսնում։ Պետդեպի նման գաղափարը մեկնաբանել է նախագահ Պուտինի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը։ Հավելել է, եւ հետո ցանկացած առաքելություն կարող է լինել միայն Ադրբեջանի համաձայնությամբ։ Շարունակենք թողարկումը, Դավիթ Սարգսյանը եւ Ցոլակ Հակոբյանը ձերբակալումից ազատ են արձակվել, հայտնել է քնչական կոմիտեի խոսնակ Գոռ Աբրահամյանը։ Հիշեցնենք, նախորդին կարմիր բերետավորները Երևանի պետական համալսարանի շենքից նրանց բերման էին ենթարկել իբր ԵՊՀ-ում առերևույթ խուլիգանություն կատարելու կասկածանքով։ Ըստ քնչական կոմիտեի քրեական վարույթով նախաքննությունը շարունակվում է եւ այս պահի դրությամբ նրանց նկատմամբ քրեական հետապնդում հարուցված չէ։ Երկրապահ կամավորականների միության նախկին փոխնախագահ Ալբերտ Բազայանը կալանավորվել է 2 ամսով Փաշինյանի դեմ մահափորձ նախապատրաստելու կասկածանքով, հայտնել է նրա փաստաբան Գեորգի Մելիքյանը։ Նշել է, որ դատարանը բավարարել է Բազայանի նկատմամբ կալանավորումը որպես խափանման միջոց ընտրելու վերաբերյալ նախաքննական միջնորդությունը։ Գորիսում Լույս աշխարհը եկել առաջին արցախցի փոքրիկը, գրել է Գորիսի բժշկական կենտրոնի մամուլի խոսնակը։ Մաղթանքս մեկն է՝ խաղաղ երկրում ապրես ու իմ ու քո Արցախ վերադառնաս։ Կոմիտաս վարդապետի ծննդյան օրն է։ Կարծում էինք, կոմիտասով հաղթահարել ենք ցեղասպանությունը։ Իր ժողովրդի տառապանքի ու ցավի ողբերգության ու սարսափների դեմ լռության ուխ տարած վարդապետի կռունկը հիմա առավել քան երբեք ողջ ուժգնությամբ արձագանքում է հայ մարդու հոգուն։
Հոկտեմբերի 1-ը հրճակվել է Արցախի համար համազգային աղոթքի օր։ Հայաստանում և Սփյուռքի բոլոր եկեղեցիներում հատուկ արարողություն և աղոթք կհնչի։ Մայրաթորի սրբազան պահոցներից դուրս կբերվեն տարբեր սրբություններ, որոնք առաջնորդանի ու խոշոր համայնքներ ունեցող եկեղեցիներ կտարվեն մարդկանց օրհնություն, ուժ և զորություն փոխանցելու համար։ Ամենայն հայոց հայրապետի հանդիսապետությամբ հատուկ արարողություն կկատարվի նաև Մայրաթորում։ Լրաբերի ռեպորտաժները և այն ամենը, որ դուրս է մնացել մեր լրահոսից, կարող է հոսել ձեր դիվայսներով, միացեք լրաբերի տելեգրամալիքին, հղումն էկրանին է։ Մեր տելեգրամալիքում ձևաչափն այնպիսին է, որ օպերատիվորեն կարողանանք տեղեկանալ նվազագույն ժամանակ ու ջանք ներդնելով։ Շնորհակալ ենք վստահության համար, խաղաղ գիշեր ամենքիս ու մեր Արցախին։